Շնորհակալ եմ։ Որովհետև կարծում եմ Հայաստանում, եթե քննադատության դեֆիցիտ լիներ Հայաստանում, եւ մենք ժողովրդավարության, խոսքի ազատության իմաստով ունենայինք երկրում քննադատությունների սահմանափակում, ճիշտ կլիներ, որ վարչապետից ակնկալել, որ ինքը իրեն քննադատի, որովհետև դե մյուսները չեն քննադատում, բայց քանի որ մենք նման պրոբլեմ չունենք, կարծում եմ ներողամիտ կգտնվեք, եթե ձեր առաջարկած դերը չստանձնեմ առնվազն հիմա։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, նախկինում մի առիթով ասել եմ, ես բացառում եմ, որ Հայաստանում կառավարության և անձամբ իմ գործունեության ավելի մեծ և ավելի ուժեղ քննադատ լինի, քան ես ինքս եմ, իհարկե, և դա կապ չունի անձի երկվության հետ, դա նորմալ գործընթաց է, այնպես որ համոզված եղեք, որ չկա որևէ քննադատություն, հիմնավորված որևէ քննադատություն, որ ես սկզբից ուրիշից լսեմ, հետո ինձնից, ես բոլոր քննադատությունները նախ ես ինքս ինձնից եմ լսում, հետո նոր մյուսներից, բայց դա կապ չունի անձի երկվության հետ։